Սակայն Հայկը մերժում է Բելի առաջարկը։ Ինչպես Խորենացին է վկայում, Բելը հետևակ զորքի մեծ բազմությամբ ուղություն է վերցնում դեպի Հայաստան։ Խորենացու մոտ հիշատակվող հետևակ զորքի այս հատվածը ենթադրել է տալիս, որ Հայկի և Բելի պատերազմը տեղի ունեցել նախապատմական մի այնպիսի ժամանակաշրջանում, երբ ձին որպես կենթանի չի օգտագործվել որպես փոխադրության միջոց։ Պետք է ենթադրել նաև, որ Բելի զորաբանակը Հայաստան է մտել Բիտլիսի կիրճով, հայկական Տավրոսի վրայով և որոշ ժամանակ կանգ է առել Վանալեճի հարավարևմտյան հատվածում գտնվող Նեմրութ լեռան մոտակայքում։ Համենայն դեպս, այդ է վկայում Նեմրութ լեռան, ինչպես նաև Նեմրութ լեռան գագաթին գտնվող Նեբրովթա լճի մի ստուգաբանություն, որի համաձայն լեռը և լիճը այդպես են կոչվել, քանի որ լեռան մոտակայքում ըստ հայկական ժողովրդական մի ավանդազրույցի քարացել են Բելի ուղտերի քարավանները։ Հայկի և Բելի ճակատամարտը, ինչպես Խորենացին է վկայում, տեղի է ունենում աղի ջուր և մանր ձկներ ունեցող լճակի, այսինքն Վանալճի, արևելյան ծովեզերքին, Վանալիճ թափվող Հայոց ձոր կամ Խոշաբ գետի ափին։ Հայկի և Բելի ճակատամարտը կարևորություն է ներկայացնում պատմագիտական և ռազմական առումով։ Այս ճակատամարտում կիրառվել են ռազմավարական և գյուտարարական մի շարք կարևոր նորամուծություններ, որոնք էական նշանակություն են ունեցել ռազմական արվեստի պատմության մեջ։ Նախ և առաջ նշենք, որ Հայկի և Բելի ճակատամարտը մարդկության պատմության մեջ համաշխարհային ջրհեղեղից հետո տեղի ունեցած առաջին ճակատամարտն է։ Այս ճակատամարտի ժամանակ համաշխարհային զինվորական արվեստի պատմության մեջ առաջին անգամ Հայկը իր բանակը դասավորել է եռանկյունաձև։ Ինչպես Խորենացին է վկայում, ճակատամարտի նախորյակին Հայկը իր արամանյակ որդուն, իր մյուս երկու եղբայրների հետ միասին կանգնեցնում է իր աջ թևում, Կադմոսին իր մյուս երկու որդիների հետ միասին կանգնեցնում է ձախ թևում, իսկ ինքը կանգնում է առջևի մասում։ Դասավորվածության նման ձևը հետագայում կիրառություն է գտնում նաև այլ ժողովուրդների ռազմական արվեստում։ Ճակատամարտի ժամանակ Հայկը, ձգելով իր լայնալիճ աղեղը և արձակելով իր երեքթևյան նետը, պատռում է Բելի պղնձեպատ սաղավարտը, գետին տապալում նրան և փախուստի մատում նրա ողջ զորաբանակին։ Տարիներ շարունակ Հայկի և Բելի ավանդավեպի մանվածապատ ուսումնասիրումը, ինչպես նաև Խորենացու մոտ հիշատակվող լայնալիճ աղեղ հասկացությունը, ընկալվել է զուտ փոխաբերական իմաստով։ Ոչ ոք չէր հավատում, որ Հայաստանում հնարավոր է, որ գոյություն ունեցած լինեին լայնալիճ մեծ բացվածք ունեցող աղեղներ։ Սակայն վերջին տարիներին Հայաստանի ժայռապատկերների ուսումնասիրումը, ինչպես նաև հնագիտական նորագույն գտածոները, մասնավորապես Աղթալայից հայտնաբերված և մեր թվարկությունից առաջ 1500 թվականով թվագրվող երկու հսկայական աղեղները և Աղթալայից հայտնաբերված բրոնզե գոտու վրա պատկերված որսորդի լայնալիճ աղեղը, ինչպես նաև մատենագիրների որոշ վկայություններ բերեցին այն համոզման, որ Հայաստանում իրոք գոյություն են ունեցել լայնալիճ մեծ բացված կունեցող աղեղներ։ Այդ աղեղներն ունեցել են մարդաբոյ հասակ 170-ից մինչև 200 սանտիմետր բարձրություն։ Աղեղների աղեղնափայտը պատրաստված է եղել ըստ Սեբեոս պատմիչի և որոշ հայ ուսումնասիրողների լիբանանյան մայրի ծառատեսակից, իսկ ըստ այլ ուսումնասիրողների հնարավոր է, որ այն պատրաստված լինի նաև տանձի և հոնի փայտից։ Աղեղնափայտը ենթարկվել է հատուկ մշակման, նախ գոլորշու օգնությամբ, ապա կրակի միջոցով և վերջապես կենդանական և բուսական յուղերի միջոցով։
Աղեղնալարը պատրաստված է եղել կենթանիների, մասնավորապես եզան, արջևի թիակներից, մինչև հետևի ոտքերի գարշապարը ձգվող ջլից, տամարից, որը աղաջրի մեջ մշակվելուց հետո դարձել է ավելի պինդ և առանցքական։ Բացի դրանից, աղեղնալար են պատրաստվել նաև բուսական թելերից, մասնավորապես բուշի և կանեփի պատրաստուկներից։ Հայկյան նետերը ունեցել են 80-ից 125 սանտիմետր երկարություն և եղել են եռաթև։ Այդ մասին են վկայում Հայկաբերդից, հենց նույն Հայկի բելի ճակատամարտի վայրից հայտնաբերված երկաթե կամ բրոնզե երկթև կամ եռաթև նետասլաքները։ Նետու աղեղը մի քանի հազարամյակների ընթացքում խթանել է մարդկային հասարակության զարգացումը։ Այն ունեցել է համամարդկային բնույթ և իր ազդեցությունն է թողել մարդու կյանքի բոլոր բնագավառներում, ձևավորելով որոշակի մտածողության, բարոյականության և կրոնահոգեբանության դրույթներ։ Այդ զենքի բոլոր մասերի, այն է աղեղնափայտի, աղեղնալարի, նետի և ծայրակալի համադրումը մի գործիքի մեջ պահանջում է նյութերի, դրանց առանձին հատկությունների և այլ կարգի գյուտերի իմացություն և մտածողության բավականին բարձր մակարդակ։ Նշենք, որ մարդու կողմից մինչ այդ ստեղծած գործիքներից ամենաբարդերը բաղկացած էին ընդամենը երկու բաղադրիչներից՝ բռնիչից և օգտակար աշխատանք կատարող մասից։ Նետու աղեղը իր նշանակությամբ հավանաբար մարդկության պատմության մեջ չի զիջել կրակի գյուտին։ Հայկի և բելի ճակատամարտը, ըստ հայ մեծանուն գիտնական Ղևոն Դալիշյանի, տեղի է ունեցել մեր թվարկությունից առաջ 2492 թվականի օգոստոսի 11-ին։ Հաղթանակից հետո Հայկը երկիրը կոչում է իր անունով Հայկ կամ Հայաստան կամ Հայոց տուն, իսկ ժողովրդին իր անունով կոչում է Հայեր կամ Հայկազունք կամ Հայկազարմք։ Միաժամանակ Հայկի հրամանով բելի դիակը զմրսվում է և դրվում է մի բարձրադիր վայրում, իտես իրենց կանանց և երեխաների։ Խորենացումոտ հիշատակվող զմրսման այս հատվածը մեզ բերում է այն համոզման, որ հայկական լեռնաշխարի տարածքում սկսած դեռևս 3-րդ հազարամյակից կատարվել են տարբեր տեսակի զմրսումներ, այնպես ինչպես կատարվել են հին Եգիպտոսում։ Հայ ժողովուրդը Հայկին զետեղել է երկնքի ամենապայծառ աստեղատանը, նրան նույնացնելով աղեղնավոր որսորդ Օրիովնին։ Աստվածաշնչի հայ թարգմանիչները Օրիովն աստղանունը թարգմանում են Հայկ կամ Խեկ անվամբ։ Գեղապատշաճ, Խայտակն, Քաջագանգուր, Վարսագեղ մականուններով փառաբանվող Հայկը երբեմն նույնացվել է Շիկակարմիր, Հրատ կամ Մարս մոլորակին։ Այսպիսով, օտար բռնակալի դեմ ահեղ և հաղթական պատերազմով է դրվել հիմնակարը այն պետության, որ կոչվում է Հայաստան։